Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է, Հայաստանում այսօր հունվարի 27-ն է, առավոտյան ժամը 11-ը, մեզ Հայաստանում դիտում են մոտ 20 կաբելային կայաններով, և վերջերս մեզ է միացել նաև 93 և 2 FM ռադիո կայանը, այնպես որ դուք ուղիղ կարող եք նայել մեզ այդ բոլոր տեղերով. Կալիֆորնիայում դեռ ամսի 26-ն է, երեկոյան ժամը 11-ը, և մեզ դիտում են Լոս Անջելեսի, Ֆրեզնոյի և Լաս Վեգասի հեռուստադիտողները. Այսօր մենք զրուցելու ենք հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանի հետ. Պարոն Ղուկասյան, ողջունում եմ մեր տաղավարում, երկար ժամանակ դուք զբաղվում էիք սահմանադրությամբ, գտնում էիք, որ մեր բարեփոխումների հիմնական ուրեմն առանցքը պիտի լինի նոր սահմանադրությունը, և ահա վերջերս Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ սահմանադրությունը պետք է ոչ թե բարեփոխվի, այլ նոր սահմանադրություն պետք է լինի, արդյոք այդ սահմանադրությունը, որը հայտարարել է Նիկոլ Փաշինյանը, որևէ առնչություն ունի ձեր ասած սահմանադրության հետ? Ոչ թե զբաղվում A, այլ զբաղվում M, սա մեկ։ Երկրորդը երկար ժամանակ 12 թվականից, 2012 թվականին ես հանդես եկա քաղաքական մի հոդվածով, որտեղ որ քաղաքական ծրագիրը ներկայացրեցի իմ տեսլականը Հայաստանի վերաբերյալ, և հանգուցային կետերն էին Հայաստանի միջազգային չեզոքությունը և Հայաստանի սահմանադրության փոփոխությունը։ Իմ ողջ գործնեությունը դրանից հետո առնչվում էր Հայաստանում սահմանադրական ժողով գումարելու քաղաքական տեխնոլոգիայի հետ։ Դրա համար ես համագործակցել եմ Ժրայր Սեֆիլդանի հետ, և այդ համագործակցության զուգահեռ կամ դրա հետ կապված ծնվեց հիմնադիր խորհրդարանը, ասեմ ձեզ, և այլ նախաձեռնություններ նույնպես պայմանավորված էին դրանով, այդ թվում Նոր Հայաստան շարժումը, որը որ միավորում էր ժառանգությունը, հիմնադիր խորհրդարանը, ժողովրդավարական հայրենիք կուսակցությունը, Հայաստանի քաղաքագետների ասոցիացիան, և այն ժամանակ քաղաքացիական շարժում էր Ոտքի Հայաստանը, որի առաջնորդը ես էի։ Մենք դեմ դուրս եկանք 15 թվականին Սերժ Սարգսյանի նախաձեռնությունով սահմանադրության բարեփոխումների, այսինքն դա իսկապես դուք իրավացեք վերաբերվում է ինձ ամբողջությամբ։ 12 թվականից առ այսօր մենք ունեցել ենք որոշակի այսպես ոչ ուղիղ, բայց հեռակա դիսկուրս, սկզբից Նիկոլ Փաշինյանի հետ որպես պատգամավոր, հետո քաղաքացիական պայմանագիր շարժման հետ, հետո կուսակցության հետ, և անմիջական մենք երբեք չենք այսպես ասած դեբատների մասնակցել, բայց ունեցել ենք տարբեր կարծիքներ։ Այս 2 թվականին և մինչև վերջերս քաղաքացիական պայմանագիր քաղաքական խումբը, հա, որը տարբեր այսպես ֆորմաներ է ունեցել տարիների ընթացքում, դեմ է եղել Հայաստանում նոր սահմանադրության ընդունելու։ Իրենց դիրքորոշումը այն էր, որ երրորդ հանրապետությունը, իրապետական ինստիտուտները պարզապես պետք է լավ աշխատեն, և դա կբերի բարեկեցության, անվտանգության և այլ։ Եվ հիմա մարդիկ չեն հիշում, մարդիկ առհասարակ հիշում են մեկ շաբաթվա տեղեկությունները քաղաքական։ Հիմա մենք խոսելու ենք, մի շաբաթ հետո մարդիկ մոռանալու են այս արտասուրիցի մասին։ Այս տեսագրությունը մնալու է երկար ժամանակ, և դա լավագույն դեպքում կհետաքրքրի էքսպերտներին կամ ինչ-որ ավելի խորը բաղում։ Ամեն դեպքում ես կուզենայի… Եվ ինչ եմ ուզում ներողություն ես ասեմ այդ առումով, միշտ եղել է այդ դիսկուրսը, և այդ ժամանակ 12 թվականից մինչև 15 թվականը Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ սահմանադրական խնդիրները դա կեղծ օրակարգ է, հիշում եք, գոնե դուք ասում էր։ Այո, երբ որ նրան ասում էին, որ սահմանադրության փոփոխություն ես խոստացել, նա զարմանում էր։ Ասում էր, այո, թե ոչ, ում եք քվեարկելու, ոնց եք քվեարկելու հանրաքվեում, ասում էր, դա անձամբ ինքը ոչ է քվեարկելու ազգային ժողովում, իսկ առհասարակ դա կեղծ օրակարգ է։ Մարդը համարում էր, որ քաղաքական օրակարգում այդ խնդիրը այդքան կարևոր չի, ինչքան որ եթե հիշում եք քաղաքացիական պայմանագիրը ինչից սկսեց, ինքը սկսեց պայմանագրից, որտեղ քաղաքացիները Նիկոլ Փաշինյանի հետ կնքում էին պայմանագիր,
որը կոչվում էր քաղաքացիական պայմանագիր, որտեղ որ ինքը գրավոր մանդատ, որտեղ որ ինքը վերցնում էր իր վրա պարտավորություն Հայաստանում անել բարեփոխումներ. Մարդիկ, այսպես ասած, մանդատ էին տալիս մեկ հոգու. Հիմնադիր խորհրդարանը, ես ուզում եմ ստեղ նշել տարբերությունը, ինչու՞ն էր, առաջարկում էր, որ մանդատը տրվի ոչ թե մեկ հոգու, այլ 60 հոգու, 63 թե 66 հոգու. Ես առաջարկում էի, որ գրավոր մանդատը գաղափարը Սահմանադրական ժողովի այդ ժամանակ հենված էր գրավոր մանդատի գաղափարի վրա. Դա իմ գաղափարն էր, որը որ ես առաջադրեցի քաղաքական տիրույթին. Գրավոր մանդատը պետք է ունենա յուրաքանչյուր պատգամավոր, Սահմանադիր ժողովի յուրաքանչյուր պատգամավոր. Տեսեք, ինչ տարբեր վարիացիաներ քաղաքական գաղափարի շուրջ առաջացան. Քաղաքական գաղափարը, կարծում եմ, պարզ է պատճառաբանություն, ինչի առաջացավ. 12 թվականին ցանկացած քվեարկություն Հայաստանում արժանահավատ չէր, եւ հարկավոր էր գտնել լեգիտիմության այնպիսի տեխնոլոգիա ձեռք բերելու, որը որ լինի անվիճելի. Գրավոր մանդատը գաղտնիք քվեարկությունից տարբերվում է նրանով, որ պարզ եւ հստակ է մանդատը. Ես Պետրոս Պետրոսյանը հանձնարարում եմ այսինչին, այսինչ բանը Անդրեաս Գուկասյանին, որպեսզի նա անի, բայց ի՞նչ անի, ինչ որ կոնկրետ բան, ինչ որ կոնկրետ բան է, չէ՞ կետերը։ Այո, ես առաջարկում եի սահմանափակեի մանդատը սահմանադրության հենց մշակումով, բերում է Իռլանդիայի, Իսլանդիայի օրինակ այդ ժամանակ պոպուլար էր, տարբեր, այսպես ասած, ձևով այդ գաղափարը իրականացվեց. Հիմնադիր խորհրդարանը իր եղանակով, այդ ցուցակով, ընդ որում ոչ միայն իրենք ուզում էին, որ մանդատը լիներ սահմանադրություն մշակելու համար, նաև քաղաքական ծրագիր մշակելու համար, դա տարբեր բաներ էին ըստիս, եւ այդտեղ մենք ունենք տարաձայնություններ, ինչի ես հիմնադիր խորհրդարանի անդամ այդպես էլ չդարձա։ Գաղափարը իմն էր, քննարկումը մենք միասին էինք սկսել, բայց երբ որ իրենք ընտրեցին արբերակ գնալ ցուցակով եւ մանդատը վերցնել մեկ ցուցակի համար, այդտեղ ես գտա, որ դա ժողովրդավարության սկզբունքներին հակասող մոտեցում է, եւ մենք այդտեղ այլևս այդ ուղությամբ ես չհամագործակցեցի այդ նախագծի իրականացման մեջ։ Ըստ իս, Նիկոլ Փաշինյանը ավելի հեռու գնաց ժողովրդավարական սկզբունքներին, ինքը մանդատը կապեց իր անձի հետ, եւ այդ հիմքի վրա ձևավորեց քաղաքացիական պայմանագիր սկզբից շարժումը, իսկ հետո կուսակցությունը։ Սա նախապատմությունն է այս տարվա, անցյալ տարվա սահմանադրական առաջարկը։ Ես եմ խնդրում, բայց այդ պատկերի մեջ մի բաց մնաց, որը դուք բաց թողեցիք, ուրեմն դուք ասացիք, ինչպես էր պատկերացնում Նիկոլ Փաշինյանը սահմանության հետ ինչպես պիտի վարվեր, այսինքն պիտի պարզապես այն եղած սահմանադրությունը լավ աշխատեր։ Այո, իրեն մանդատ տան։ Դուք ուզում եք նոր սահմանադրություն, նոր սահմանադրության մեջ ամենակարևոր բանը ինչ պիտի լիներ։ Ահա։ Հիմա մեր դիսկուսները այսօրվա երեկվա նայեն, թե ինչ պիտի լինի գրված համարարության մեջ։ Տիգրան ջան, ես եկա հենց դրան, եւ նորից կրկին եթերում առիթից օգտվելով շնորհակալություն եմ անձամբ ձեզ հայտնում, որովհետեւ ձեր նոյնտապանի միջոցով մենք ներկայացրեցինք 23 թվականին համանդրության առաջարկը, ոչ թե հայացակարգը, այլ հենց տեքստերը։ Մանրամասն բացադրելով այդ դրույթների անհրաժեշտությունը, պատճառաբանությունը եւ այլն, 10-ից ավել հաղորդում արեցինք, եւ դուք հրապարակեցիք այդ հաղորդումները, իրենք որոշակի շրջանառություն ունեցան, որն էր երրորդ հանրապետության խնդիրներից մեկ։ Երրորդ հանրապետությունը ուներ իր սահմանադրական հիմքերը ձևավորելու հարցում ըստ իս քաղաքական ազդեցության մեծ աստիճան, եւ այդ աստիճանը արտահայտվեց արդեն անկախության հռչակագրում։ Անկախության հռչակագիրը բնականաբար ունի պրեամբուլա, ցանկացած անկախության հռչակագիր, որտեղ որ ժողովրդի ներկայացուցիչները բացահայտում են պատճառները, ինչ են իրենք անկախություն հռչակում։ Պատճառներ չէ պետք է լինեն, որևէ պետության կազմից դուրս գալու համար պիտի լինեն խորագույն պատճառներ, պիտի լինի այնպիսի անարդարություն, որը որ այլևս անհնար է հաղթահարել մնալով այդ պետության կազմում։ Այդպիսին է ԱՄՆ-ի անկախության հռչակագիրը, որտեղ մանրամասն նշված է պատճառները, ինչու գաղութների ժողովուրդը որոշել է բրիտանական կայսրության բանից դուրս գալ։
պետական կառավարման ներքո այդ գտնվելը դադարեցնել եւ անկախ պետություն հռչակել։ Դա որոշակի ավանդույթ է ստեղծել նման փաստաթուղթերի համար։ Եվ Հայաստանի անկախության հռչակագրի պրեամբուլայում իհարկե նշված է, որ դա իղձն է եղել մեր ժողովրդի շրջանցված է այն հարցը, որ 20 թվականին օկուպացիայի եւ ագրեսիայի արդյունքում մենք կորցրել ենք պետականությունը, բայց նշված է, որ պետք է առաջի հանրապետության ժողովրդավարական ավանդույթները շարունակել։ Դա դեռևս իզոպով իզիկ, հա, ստրուկները դեռ հələ չեն ազատվել այդ սովետական միությունը, չէ՞, 90 թվականի օգոստոս։ Հələ դեռ գրում են են տողատակերով եւ իհարկե ղում 89 թվականի դեկտեմբերի 1-ի Արցախի հետ վերամիավորման որոշման վրա, դա պրեամբուլայում, դրանով հավանաբար այդ տողատակերի այսպես ասած բովանդակությունը վերջ ու վերջ տրամաբանական ինչ որ մի հատ իտոկ որն էր, Արցախի հարցը չուներ լուծում խորթային միության կազմում, խորթային միության բարձրագույն մարմինները, գերագույն խորհուրդը մերժել էին Արցախի եւ Հայաստանի միավորման խնդրանքը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի իշխանություններին, պետական մարմինների որոշմանը եւ հայ ժողովուրդը կորցնելով այլևս որևէ սպասում, որ խորհրդային միության կազմում կարելի է արդար լուծել Արցախի հարցը, եկավ անհրաժեշտության հրճակել անկախություն։ Դրանից հետո շարադրված են 11 նպատակները, ազգային համընդհանուր նպատակները, որտեղ չկա Արցախին վերաբերող հարց։ Այսինքն պրեամբուլայում կա, շարունակության մեջ չկա, բայց շարունակության մեջ 11 այդ նպատակներից մեկը վերաբերվում է հայերի ցեղասպանության Օսմանյան կայսրությունում 15 եւ Թուրքիայում 15-ից 23 թվականի այդ ժամկետներում։ Իհարկե ձևակերպումը այն տարիներին եղել է ուրիշ, Արևմտյան Հայաստանում եւ այլն, բայց այս տարիների ընթացքում միջազգային ճանաչման գործընթացի մեջ շատ հստակեցվեց հայերի ցեղասպանության ձևակերպումը։ ԱՄՆ-ի նամանավանդ կոնգրեսի այդ բանաձևը հստակ ձևակերպում է հայերի ցեղասպանություն Օսմանյան կայսրությունում եւ Թուրքիայում, նկատի ունեն Թուրքիայի հանրապետությունը 15 թվականից 23 թվական։ Պատմական հիմքեր կան, ինչու այդպես է ձևակերպվում այդ պետական հանցագործության ճանաչման փաստը։ Եվ եթե մենք արդեն անդրադառնում ենք գործող բոլոր սահմանադրություններին 95 թվականից ի վեր, այնտեղ պրեամբուլայում գրված է, որ հղում է արված անկախության հռչակագրի վրա, եւ ասված է, որ հիմք ընդունելով համազգային նպատակները, որոնք նշված են հռչակագրում, այսինքն այդ 11 նպատակը շարադրվում է սահմանադրության տեքստը։ Սահմանադրության տեքստի մեջ իրականում այդ նպատակների բացվածքը չկա։ Միջազգային հարաբերություններին վերաբերող հարցերում նշված է, որ Հայաստանը միջազգային նորմերով, օրենքներով, սկզբունքներով շարժվում է իր արտաքին քաղաքականությունը, նպատակ է դնում բարեդրացական, բարեկամական հարաբերություններ ունենալ բոլոր այլ պետությունների հետ։ Դա լուրջ խնդիր է իրականում, որովհետև փոքր երկիր կողքը մի պետություն, որի վրա դրված է պարտավորություն ճանաչել հանցագործություն, պետական հանցագործություն, Եվրոմիությունը, եվրոպական պետությունները, ԱՄՆ-ն ճանաչել են դա, եւ դա ստեղծում է քաղաքական հետևանքներ։ Ակնհայտ է, որ այդ պետությունը ազդելու է Հայաստանի վրա իրեն բոլոր հնարավոր միջոցներով, որպեսզի Հայաստանը քաղաքական օրակարգից միջազգային հանի դա։ Դրա պաշտպանվելու ձևը ո՞րն է։ 12 թվականին ես երիտասարդ քաղաքական գործիչ եմ եւ հասկանում եմ, որ ոչ մի քաղաքական գործիչ անհատ նման ճնշումների չի կարող դիմանալ, միշտ շանտաժի, ազդեցության այլ ձևերի տարբեր գործիքներ կան, որոնք որ փակուղի են բերելու ցանկացած կառավարության ջանքերը այդ խնդիրները առաջ տանել, եթե դա ժողովրդի կողմից ամրագրված համանադրության մեջ նորմ չի։ Եվ դրա համար առաջացավ այդ իմ պատկերացումով անհրաժեշտությունը Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ անկախության հռչակագրում հայտարարված նպատակը դարձնել սահմանադրությամբ երաշխավորված պետական քաղաքականության նորմ,
Այսինքն որ արտաքին քաղաքականությունը պիտի սահմանադրական երաշխիք ունենա, որ Հայաստանը միջազգային հարաբերություններում հայոց ցեղասպանության հարցը պնդում է, պնդում է մինչև որտեղ, պնդում է մինչև Թուրքիայի կողմից դա ճանաչելը, եւ Թուրքիայի հետ բարեդրացիական բարեկամական հարաբերությունների հաստատման հիմքը Թուրքիայի կողմից հայերի ցեղասպանության ճանաչումն է։ Իմ պատկերացմամբ կայուն եւ այսպես ասած երկարատև, այսպես են ասում, եթե ոչ առհասարակ հարաբերությունների, հայ-թուրքական հարաբերությունների ֆունդամենտը ցեղասպանության ճանաչումն է, դա է։ Արցախի հարցում եւս կա բաց, այդ բացը արդեն եւ անկախության հռչակագրում նշեցի, եւ սահմանադրության մեջ բնականաբար Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության բարեկամական բարեդրացական հարաբերությունները կարող են հաստատվել միայն Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչման հիման վրա։ Այդ երկու դրույթները ֆունդամենտալ նշանակություն ունեն, իրենք ազատում են Հայաստանի քաղաքական վերնախավը ճնշումներից։ Իմաստ չունի այլևս շանտաժ անել կառավարությանը, ասել, այ եթե դուք ցա չանեք, մենք ձեր հակառակորդներին կոժանդակենք, ձեզ կհանեն կամ եւ այլն։ Հասկանալի պարզ դրամաբանությունն է։ 12 թվականին ես ձևակերպեցի այդ մտքերը եւ դրեցի շրջանառության մեջ։ Եվ իհարկե ինձ համար արդեն այդ ժամանակ հասկանալի էր, որ Հայաստանը չի կարողանա պահպանել քաղաքական բալանս արևմուտքի եւ Ռուսաստանի միջեւ։ 2008 թվականին տապալվեց արևմուտք Ռուսաստան դիալոգ երկխոսությունը։ Այդ երկխոսության ֆունդամենտալ դրույթը միջուկային զենքի կրճատման գործընթացն էր։ 2008 թվականին Ռուսաստանի Դաշնությունը պաշտոնապես ասեց, որ ինքը այդ գործընթացից ըստ էության դուրս է գալիս։ Դրա համար կային խորքային պատճառներ, որոնք ներդրված են ռուսական բանակի հիմքում։ Դա տակտիկական միջուկային զենքին վերաբերվող հարցներ, որը որ ըստ կողմերի պայմանավորվածությամբ այդ ժամկետներում պետք է կրճատվեին առհասարակ մոլորակի վրա, չմնար տակտիկական միջուկային զենք, այսինքն փոքր միջուկային զենք, որը որ ռումբերի միջոցով, արկերի միջոցով օգտագործվում է մարտադաշտում, ոչ թե քաղաքների եւ ստրատեգիկ օբյեկտների դեմ, այլ հենց մարտական գործողությունների ժամանակ։ Ամենն դրանից միակողմանի վաղուց էր հրաժարվել եւ իր բանակի ձևաչափը փոխեց, դրա համար առաջացավ այդ տեսակը զենքի վսակատոչնայ արուժը։ Ինքը փոխարինում է միջուկային զենքի ազդեցությունը, դա կոնցեպցիա է։ Խորհրդային միությունը եւ հետագայում Ռուսաստանը չէին փոխել մոտեցումը, իրենք շարունակում էին իրենց ռազմական օպերատիվ, հա, տակտիկական դոկտրինները պահել ռազմական առումով միջուկային զենքի կիրառման, տակտիկական միջուկային զենքի կիրառման վրա։ Եվ դրա համար Ուկրաինայում այսօր տապալում ունեն, որովհետև ըստ իրենց դոկտրինի իրենք հասցնում են միջուկային զենքով հարված, ոչնչացնում են հակառակորդի պաշտպանությունը, հետո տանկերով մտնում են այդ տարածքը գրավում են, որը որ արդեն միջուկային զենքով հավասարացված է հողի։ Եվ Ռուսաստանի Դաշնությունը, որը որ նախորդ ժամանակահատվածում չէր զբաղվում բանակի լրջագույն բարեփոխումներով, 2008 թվականին եկավ այնպիսի դրության, որ եթե տակտիկական միջուկային զենքը կրճատեն, իրենք մնում են անպաշտպան։ Արմատական մեծ ֆինանսական ներդրումներ պիտի արվեին բանակը փոխելու եւ այլն եւ այլն, եւ փոխվեց այդ քաղաքականությունը, առաջացավ արևմուտք Ռուսաստան խորքային, այսպես ասած, հակասության հիմքը, որը որ հետագայում դարավ Ուկրաինայի կոնֆլիկտ, Արաբաղի կոնֆլիկտ եւ այլն։ Եվ այդ ժամանակ հասկանալի էր, որ պահպանել բալանս նման վիճակում, քաղաքական բալանս անհնար է։ Որ մի քաղաքական գործիչը կարա միաժամանակ եւ Ռուսաստանի Դաշնության վերնախավի հետ եւ ԱՄՆ Եվրոմիություն վերնախավի հետ պահպանել այնպիսի հարաբերություններ, որ մեկը մյուսին չհակա, իրենց հակասությունները գան այստեղ մարեն։ Գույցուն չունի բնության մեջ այդպիսի մարդ։ Այսինքն դրանից պաշտպանվելու եղանակը դա ժողովրդի որոշումն է, որ Հայաստանը չներեգություն ձեզ, Հայաստանը չզոք է։
Եվ այդ որոշումը, դա քաղաքական թիմի որոշումը չի, որը որ իշխանության մոտ է գտնվում։ Դա ժողովրդի որոշումն է, սահմանադրության մեջ ամրագրված, որը պարտադրում է ցանկացած իշխանության կատարել։ Այո։ Եվ որը կարող է փոխվել միայն ժողովրդի որոշմամբ։ Այստեղ էս թիմի հարցը առաջանում, մեր սահմանադրության մեջ էլի կետեր կան, որոնք որ իշխանությունների կողմից չեն կատարվել։ Այսինքն, գիտեմ, ձեր շատ սիրելի կետը անդերքին վերաբերյալ։ Չէ, տարբեր բաներ, որոնք որ ամրագրված են սահմանադրության մեջ, բայց ասենք Հայաստանի դատարանները կարծես թե ուրիշ ձևով են ղեկավարում։ Այն հարց է, դուք հիմա բերեցիք։ Չէ, ես ուզում եմ ասեմ, որ սահմանադրության մեջ ֆիքսվելը դեռ երաշխիք չի, պետք է դրան նաև վերահսկողություն հասարակական ու այստեղ արդեն Նիկոլի ասացն է, բայց այդ երաշխիքները, հիմա տեսեք, մենք ունենք մի դրություն, որը որ չէ, ով պիտի պաշտպանի երևանցիների շահերը, որպեսզի փողոցները մաքրվեն ժամանակին և մարդիկ անվտանգ կարողանան տեղաշարժ, ով, ավականին, չէ, ավականին, Խիչյանը, դե հենց այդնում ֆենոմենն է։ Երբ որ չի անում, արդեն պիտի մյուս ինստիտուտները մտնեն, չէ՞։ Եվ ձեր համառության մեջ ես որքան հիշում եմ, կար նաև այդ մեխանիզմը։ Իհարկե, կարևոր մեխանիզմներից մեկը դա իշխանության պատասխանատվությունն է ժողովրդի առջև։ Այն ինչ որ վերաբերվում է հասարակության կողմից իշխանության կազմակերպման։ Երրորդ հանրապետության մոդելը ի սկզբանե եղել է այսպես. 5 տարով մանդատը տալիս եք մեզ, մեզ ընտրել եք, նշանակություն չունի նույնիսկ մեր ծրագիրը։ Մեզ եք ընտրել, ինձ անձամբ, ինձ ընտրել եք, ինչ կուզեմ 5 տարի կանեմ։ Դա անընդունելի գաղափար է։ Դա այդ գաղափարը բերում է իշխանության զանգվածային չարաշահման և կապում է ամբողջ ժողովրդի ճակատագիրը մեկ հոգու ինչ լինելու հետ, ինչ որակի մարդ լինելու հետ։ Իր սուբյեկտիվ հատկություններից հանրությունը չի կարող վստահել որևէ մեկին։ Սահմանադրություն հաստատելու ժամանակ, պետական կառավարման կարգը հաստատելու ժամանակ, որևէ մի անձին ասել, առ քեզ ողջ իշխանությունը ինչ ուզում ես արա 5 տարի, 5 տարի հետո մենք կորոշենք, մենք քեզ կփոխենք, թե չէ, դա այդտեղ ես կասեմ, դա կեղծ օրակա, դա կեղծ գաղափար է, պես չի լինում, որտեղ չկա պատասխանատվություն, այդտեղ կա չարաշահում, դա օրենք է, դա բնական օրենք է։ Չարաշահումների կասեցումը պատասխանատվության ինստիտուտն է, որտեղ որ պատասխանատվության ինստիտուտը հասանելի չի ակտիվ քաղաքացիների նվազագույն խմբին, բյուրոկրատիան չի իրականացնելու այդ պատասխանատվությունը, վերնախավը քաղաքական չի իրականացնելու այդ պատասխանատվությունը, որտեղ չկա մի խոսքով իմպիչմենտի մեխանիզմ։ Իսկ մեր սահմանադրության մեջ կա իմպիչմենտի մեխանիզմ։ Շատ լավ։ Չկա։ Եվ մենք տեսել ենք ու հիմա ապրում ենք մի ֆանտաստիկ իմիջային անկում, հանրային, միջազգային հասարակության տեսակետից, մեր հանրության տեսակետից, չէ՞, ազգային ինքնության հիմա անկում է գնում։ Իշխող ուժը ասել է, մենք ունենք Արցախի հարցում այսպիսի ծրագիր, մի տարի հետո ասել է, ոչ, Արցախ չկա։ Դա հիմք է, չէ՞, իմպիչմենտի համար։ Բայց մեխանիզմ գոյություն չունի, ասես։ Հետ կանչի մեխանիզմ գոյություն ունի գործող սահմանադրության մեջ, այդ իրավասությունները տրված են ում իշխող ուժին, իշխող ուժը կարա փոխի իր լիդերին, եթե ցանկանա։ Այսինքն, այստեղ մենք մտնում ենք փակուղի, կա հետ կանչի մեխանիզմ, կա, բայց ումից է կախված այդ մեխանիզմը, բուն իշխող ուժից։ Իշխող ուժը, այսինքն գործող սահմանադրությամբ, կարող է փոխել վարչապետին, լիդերին, եթե համարի, որ ինքը իրենց խմբակային թիմային շահերը բնականաբար չի սպասարկում, ստեղ մյուս էլեմենտն է առաջանում, իսկ դա հանրային օգտակար մեխանիզմ է։ Եվ ես եւս մի հարցին ուզում եմ անդրադառնալ, այն ինչը որ ասացի, անկախության հռչակագրում հանրային սեփականության ընդերքի վերաբերյալ շատ հստակ ընդհանուր նպատակ էր դրված։ Դա ընդհանուր առմամբ դարավ այն դրույթը, որ Հայաստանի Հանրապետությունը սոցիալական պետություն է։ Հայաստանի Հանրապետությունը առ այսօր սոցիալական պետություն չի, հրճակված է սոցիալական պետություն, բայց սոցիալական պետություն չի։ Ինչու սոցիալական պետություն չի, որովհետև պետության սոցիալական պարտավորությունները նյութական ապահովում չունեն։
Այդ նյութական ապահովումը հրճակագրում էր սահմանված, որ դա անդերքն է, դա հանրային սեփականությունն է եւ այլ, որը որ հետո դրին կերան բաժանին, ինչպես որ կոչվում է պրիվատիզացիա կամ թալան, հա, եւ առ այսօր մյուս խնդիրը, ապօրինի սեփականության խնդիրը, որը առնչվում է այդ հրճակագրի մեջ հրճակած սոցիալական պետության հիմք հանդիսացող հանրային սեփականության գործոնի հետ, այդ բանի հետ, այդ նորմի հետ, եւ որը որ չի կատարվել երրորդ հանրապետությունում, չէ՞, բացարձակապես չի ամրագրվել սահմանադրության մեջ, զարգացում չի ստացել, եւ որի պատճառով Հայաստանը այսօր անկատ հանրություն ունի մեծ հաշվով, ամեն երրորդը Հայաստանում անկատության մեջ է ապրում, ինչը ստեղծում է ժողովրդի անզորությունը, ժողովուրդը օտարված է քաղաքականությունից, նույնիսկ այն դեպքում, երբ Հայաստանին սպառնում է պատերազմ։ Հասկանալի է, որ Ադրբեջանը չի գնում խաղաղության պայմանագրի, արդեն չէ, ասված է, բոլոր ամբիոնների Հայաստանի ներսում էլ ազգային ժողովում ամրագրված է, եթե չի գնում, ապա պատերազմ, չէ՞։ Եվ այսօր ժողովուրդը անզոր է իր իշխանությունից պահանջել, պատրաստություններ կատարել, որպեսզի մենք պատերազմին պատրաստ լինենք։ Իշխանությունը ասում է, ես չեմ ուզում, չեմ ուզում երկիրը պաշտպանեմ, ես հույսս դրել եմ խաղաղության պայմանագրի վրա։ Վերջերս նորից այդ միտքը հնչեց Թիվլիզից, հա, շուրթերից Նիկոլ Փաշինյանի, հարկավոր է պաշտպանական շրջաններ ստեղծել, ազգային ժողովը այն մարմինն է, այստեղ ավականու, հա, օրինակով, որը որ պիտի այսօր ճնշի կառավարությունը, եթե ազգային ժողովը դա չի անում, ով պիտի դա անի, չկա մեխանիզմ։ Եվ մենք այսօր կանգնած ենք լուրջ խնդրի առջև, անվտանգության խնդրի առջև, քաղաքական խնդրի առջև, այդ ամբողջը քանդում է պետական մտածելակերպը մարդկանց, սահմանադրական մտածելակերպը, պետական ինստիտուտների աշխատանքը եւ այլն։ Ես կաշխատեմ պարոն Ղուկասյան այս հաղորդման մեջ YouTube-ում տեքստային մասում գնել այդ շատ զգացված կլինեմ, մարդկանց համար ավելի պարզ կլինի։ Այո, համառությունը։ Հետ վերադարձ, նայել, հասկանալ, ինչի մասին է խոսքը։ Բայց այս պահին մեր քաղաքական, այսպես, դիսկուրսը հասարակության մեջ ավելի շատ անհանգստությունը կապված է Նիկոլ Փաշինյանի կողմից առաջադրված այդ գաղափարի հետ, որ նոր համանդրություն պիտի լինի, չնայած Փաշինյանը չի մանրամասնել, թե հատկապես ինչ պիտի լինի, բայց կարծես թե քաղաքական էլիտան ուրիշները իրափոխարեն դա արեցին, հասկացել են, որ ուրեմն խոսքը գնում է ոչ թե ուրեմն այդ հրճակագրի մեջ եղած կետերի ամրապնդման, ոնց որ դուք եք ասում, այլ հակառակ, այդ կետերը ընդհանրապես համարարությունից գուցե եւ հրճակագրից դուրս բերելու իր հարցը եւ ես փորձեմ պատասխանել։ Տեսեք, խաղաղության այսպես կոչված պայմանագրի կնքումը այնպես դարձավ, որ Նիկոլ Փաշինյանի համար անձամբ եւ իրենց քաղաքական խմբի համար ռազմավարական նշանակության խնդիր է, իրենց քաղաքական ապագան կապված է այդ պայմանագրի հետ։ Մենք ունենք գետնի վրա ճիշտ հակառակ վիճակը, Ադրբեջանը խզում է իր հարաբերությունները արևմուտքի հետ, Ռուսաստանի Դաշնությունը որևէ ազդեցություն Ադրբեջանի վրա, որ զսպել իր արձակումը, չի կատարում, հակառակը շահագրգռված է, որ Ադրբեջանը հարձակվի, որպեսզի ռուսական զորքերի գոյությունը տարածաշրջանում ամրապնդվի որպես խաղապահ կամ ինչ-որ այլ այդ բանով, կարգային վիճակով, ունի այսինքն քաղաքական անհրաժեշտություններ։ Թուրքիան նույնպես այդ հարցում այս պահի դրությամբ աջակցում է ամեն կերպ Ադրբեջանի ագրեսիվ մկրտումներին։ Եվ ինչ է ստացվում, ինչպես հիմա Նիկոլ Փաշինյանի տեսակետից նայենք, ոչ խաղաղություն, ոչ պատերազմ վիճակը Հայաստանը պահում է անընդհատ լարված դրության մեջ, առավել եւս հիմար դրություն է, որովհետեւ այն թեզը, որ Արցախը տանք խաղաղություն հաստատենք, ոնց որ թե նման պայմաններում տապալվում է, չէ՞, Արցախը տվեցինք, խաղաղության պայմանագիր չունենք,
Nu, et Nicol Pașinianը գնացել էր մանկապարտեզ, հա, անցյալ տարի բացադրում էր երեխեքին քաղաքական, արտաքին քաղաքականության գործարքները ոնց են արվում։ Իրա բոլոր գործարքները ոնց որ թե տապալված են։ Մոսկվայի հետ գործարք ուներ, Արցախը հանձնել Մոսկվային, տապալվեց այդ գործարքը։ Երկրորդ գործարքը ուներ ճանաչել Ադրբեջանի կազմում Արցախը, դա էլ տապալվեց, բերեց էթնիկ զտման արդյունքում։ Այսինքն ինչ պայմանավորվել է, իրենք գցել են։ Հիմա վերջի հույսը սնանք քաղաքական վերնախավի Թուրքիան է։ Իսկ Թուրքիան ունի ֆունդամենտալ հարց, ինքը ասում է հանեք ցեղասպանության ճանաչման հարցը։ Մենք ունենք սահմանադրական դատարանի որոշում, մենք ունենք անկախության հռչակագիր, եւ դուրս է գալիս, որ Նիկոլ Փաշինյանը իր այդ կոնկրետ իր դրության մեջ դրա մեջ տեսնում է վերջի հույսը, որ եթե Հայաստանը այն դրամաբանությունից, որի մասին ես ասացի, հակառակ ուղությամբ գնա եւ Թուրքիայի պատվերը կատարի, իրեն թվում է, որ դա հետևանքներ չունենա։ Բնական է, չէ՞, Եվրոմիությունը բան ճանաչել է ցեղասպանությունը, պահանջում է Թուրքիայից նույն գործողությունը, Հայաստանը կանգնելու է Թուրքիայի կողքին ու ասելու է ցեղասպանություն չի եղել։ Կամ դրա ինչ որ տարբերակները, հա, եղել է, բայց եկեք դրա մասին չհիշ, մենք մոռանում ենք եւ անցնում ենք եւ այլ։ Քաղաքական գործիք է Թուրքիայի վրա ազդելու այս ցեղասպանությունը ճանաչման հարցը։ Եվ այսպիսի անլուրջ պատկերացումով հիմա հերթական գործարքն է փորձում առաջ քաշել Նիկոլ Փաշինյանը, ըստ իս, որ այո, մենք պրեամբուլան սահմանադրության կփոխենք, որովհետեւ պրեամբուլան փոխելու համար նոր սահմանադրություն է պետք։ Միայն այդ է պատճառը։ Ինքը չի պատկերացնում, որ նոր սահմանադրություն է պետք, որովհետեւ ըստ հին սահմանադրության այդ կետերը չեն հնարավոր չի փոխել։ Այո, դե որպեսզի պրեամբուլան փոխես, չէ՞, դա արդեն նոր սահմանադրություն է կոչվում։ Պատճառաբանությունը փոխվել է։ Այլևս պատճառաբանությունը այն չի, ինչը որ եղել է, նոր պատճառաբանությունը։ Պետք է հորին են մի նոր պրեամբուլա եւ ենթադրենք վերացնեն այդ հղումը այո ցեղասպան, տանեն դնեն Էրդողանի ոտերի տակ եւ խնդրեն ասեն ազդի Ադրբեջանի վրա, որ մեզ այդ պայմանագիր կնքի խաղաղության, գոնե մի բան կնքի, որ ժողովրդին ցույց տանք, ասենք, տեսեք, մենք Արաբաղը հենց այնպես չտվինք։ Պրիմիտիվ են բացադրում, որովհետև իմ կարծիքով պրիմիտիվ քաղաքական մտածելակերպ ունեցող մարդկանց մասին է հիմա խոսքը գնում։ Այդպես եմ տեսնում, ելույթներով եւ ամեն ինչով դատում այն մարդկանց, ովքեր որ փորձում են հիմնավորել ինչումն է այսպես ասած հարցը։ Շանսեր կա, որ այդ ծրագիրը հասնի արդյունքի։ Իմ պատասխանը ոչ։ Նիկոլ Փաշինյան, քեզ գցել են Արցախի այդ գործարքի մեջ, որ հետաձգենք կարգավիճակը, Արցախը հանձնենք ռուսական հսկողության տակ։ Քեզ գցել են այն գործարքի մեջ, որ ճանաչենք Արցախը Ադրբեջանի կազմում, Ադրբեջանը ճանաչի Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր տարածքի մեծությունը։ Չի ճանաչում։ Խամալի ասաց, չի ճանաչում, Արարատ Միրզոյանը եկավ, հաստատեց այդ ազգային ժողովում։ Փաստ է դա, գցել են։ Հիմա դու նոր գործարք ես ուզում, ինչ հույսով, որ քեզ չեն գցի, քեզ ամեն չկա տենց գործարք, որտեղ քեզ չեն գցել։ Իսկ ինչ են քեզ գցում։ Կարան, չէ՞, ուրեմն, որ գցում են։ Խի կարան, որտեղից է գալիս կարողությունը գցել Հայաստանի Հանրապետության ղեկավարին։ Որտեղից է այդ, չէ՞, չես կարա Չինաստանի ղեկավարին գցես, կամ չգիտեմ, Թայլանդի ղեկավարին գցես։ Ինչու կարաս Հայաստանի ղեկավարին գցես։ Պատճառներ կան, չէ՞։ Դա միայն ցանկություն չպիտի լինի, դա պիտի նաև կարողություն լինի։ Եվ այստեղ պատասխանը քաղաքական բալանսն է, որովհետև նման վիճակում չես կարա քաղաքական բալանսը պահես, որպեսզի քեզ չգցեն Ռուսաստանը, Թուրքիան եւ Ադրբեջանը։ Պիտի թիկունք ունենաս, ով է կողքդ լինելու, չէ՞։ Որպեսզի այդ թիկունք ունենալը, պիտի ուրեմն գցողների հետ խզես հարաբերությունները։ Բայց համ գցողների հետ շարունակես հարաբերությունը։ Ես այդ բառերը օգտագործում եմ, որ լայն զանգվածները գոնե 8 օր հիշեն այս հարցազրույցը, ոչ թե 7, ինչպես միշտ են հիշում, էլի։ Կներեք իհարկե իմ այդ բանի համար, բայց ես այսօրվա իրավիճակը Հայաստանում շատ սուր եմ ընկալում։
Ալիևի ընտրությունները դիրքորոշումը, որ իրենք դուրս են գալի Եվրոպայի խորհրդից, որ իրենք խզում են հարաբերությունները Եվրոմիության հետ, դա ուղիղ ազդանշաններ են, որ այս տարի մեր վրա պատրաստվում է հարձակում. Եվ այսօր կյանք պիտի երար Հայաստանում, մարդիկ պիտի ներգրաված լինեին պաշտպանական շրջաններ ստեղծելու, պատրաստելու գործի մեջ. 4-5000 առնվազն բետոնային կառույցներ, բունկերներ անձնակազմի համար է պետք ունենալ, որ չգնդակոցեն մեկ օրվա մեջ անձնակազմը. Այստեղ էլի հարցեր կան. Օրինակ, ռազմական ղեկավարությունը ո՞նց է այդ հարցին նայում. Մի կողմից իրենք վաղը լինելու են թիրախ ռմբակոծության. Տեսել են, չէ՞, բոլոր այդ կադրերը, ինչպես են օդից գնդակոցում մեր հրանոթները, մեր տանկերը, մեր հետևակի դիրքերը, ուտից պարզապես խփում են հատ-հատ, չէ՞։ Այսինքն, մի կողմից հրամանատարական կենտրոնները, մի կողմից իրենց գնդակոցելու է թշնամին, իսկ հետո ինչ է լինելու։ Իսկ հետո իրենց դատելու են իշխանությունները, չէ՞։ Տանելու են դատարան, ասելու են դուք եք պարտվել։ Մենք ամեն ինչ արեցինք, դուք ինչ ուզեցիք, մենք տվեցինք, չէ՞։ Նույնիսկ Ռուսաստանի Դաշնության այս զենքի մատակարարումը ինչի համար է։ Որ վաղը ոչ մեկ չասի, չէ՞, որ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանին զենք չէր մատակարարում, ինքը պատասխանատվության բաժին ունի մեր պարտության մեջ։ Այդքան բանը մարդիկ չեն հասկանում, ես զարմանում եմ։ Եվ այսօր կա ազդելու խնդիր, ինչու հանրային ազդելու, հոգեբանական, չգիտեմ, ինչ ձև է ազդելու, որովհետև սահմանադրության մեջ չկա մեխանիզմ ազդելու։ Այդ մեխանիզմը ազգային ժողովն է, ազգային ժողովը 21 թվականին ընտրվեց ոնց որ ընտրվեց, հա։ Ունենք շատ ժողովրդավարական բաստիոն ենք տարածաշրջանում, դրություն, գնահատական արտաք, եւ ինչ է։ Եվ դա փակում է այսօր քաղաքացիական անհնազանդության ճանապարհը, չէ՞։ Յուրացած է իշխանությունը Հայաստանում, ոչ։ Ժողովրդի ընտրյալն է, ժողովրդի ընտրյալն է, բայց ինքը տանում է այդ ընտրյալը ժողովրդին հերթական կոտորածի, ու ժողովուրդը անզոր է որևէ բան անել։ Այ այդ վիճակին ես չեմ կարող հոգեբանորեն հանգիստ ինձ կներեք իհարկե վերաբերվել էմոցիոնալ առումով։ Հունվարի 4-ից կարելի է ասել Հայաստանին պաշտոնապես ներկայացվել է ոնց որ հրավեր պատերազմի Ադրբեջանի կողմից։ Եվ Հայաստանի արձագանքը առ այսօր բացակայում է։ Պատշաճ արձագանքը պաշտպանական շրջանների պաշտոնապես ստեղծումն է։ Վլադիմիր Պուտինը կամ իր փոխարինողը կարա Գենշտաբի հետ ռուսական հանդիպի նոր տարուց առաջ եւ ասի, այսքան բունկեր են կառուցել, այսքան ես են կարել թվարկում 150,000 տեխնիկայի համար պահոցներ եւ այլն։ Իրենք 2000 կիլոմետր շփման գիծ ունեն, մենք 800 կիլոմետր շփման գիծ ունենք առնվազն։ Բանով 1130-ն է քարտեզով, բայց ուղիղ գծով անգյունները կտրած մոտավորապես առնվազն 800։ Դա քիչ չի, դա 40%-ն է այն, ինչը որ ունի Ռուսաստանը Ուկրաինայում, բայց տեսեք, իրենք հազարավոր կառույցներ են ստեղծել, պաշտպանական շրջաններ են ստեղծել, ուկրաինացիները չկարողացան գրավել։ Նույն ուկրաինացիները, չէ, հազարավոր պաշտպանական շրջաններ են ստեղծել, կառույցներ են ստեղծել իրենք պաշտպանական, իրենց պաշտպանական շրջաններում, ռուսական զորքերը չեն կարողացել գրավել։ Դրա վերաբերյալ Զալուժնին հոդված ունի գրած տրամաբանությունը պոզիցիոն պատերազմի։ Մենք այսօր ունենք ավելի նվազ ռազմական ուժեր կամ Ադրբեջանը։ Ինժեներական պաշտպանությունը միակ միջոցն է մեզ չեզոքացնել այդ ռազմական բալանսի տարբերություն։ Առհասարակ պաշտպանությունը ռազմական արվեստում ավելի ուժեղ գործողություն է, քան հարձակումը, բայց եթե ինքը նախապես պատրաստված է, եթե նախապես պատրաստված չէ, պաշտպանությունը զիջում է հարձակման։ Հարձակող կողմը ունի առաջի հարվածի առավելությունը, այլ ինքն է ընտրում ժամանակը եւ տեղը։ Պաշտպանող կողմը ունի բազմաթիվ այլ առավելություններ, բայց այդ առավելությունները իրացնելու համար ինքը պիտի ճիշտ օգտագործի մինչև պատերազմ ընկած ժամանակ։ Եվ եկեք հաղորդման այս հատվածն էլ փորձենք հասկանալ, թե լավ, մենք հրաշալին կարագրեցիք դուք, թե ինչպիսի վիճակում ենք։
Ինչ ելք կա այս վիճակից, ինչ գործողություն կա, որը որ կարող է այս վիճակը մի փոքր փոխել։ Ես դժվարանում եմ այդ հարցին պատասխանել հիմա Տիգրան, բայց ես եւս մի դրվակ եմ ուզում։ Այո, համեցեք։ Հնչեցին մտքեր, որ ՆԱՏՕ-ի անդամ լինելու համար, ձեր հենց եթերում հնչեցին, Խուշուզյանը Հովսեփ կարծեմ թե դա ասաց, հարկավոր է փոխել Հայաստանի սահմանը, այդ թվում այդպիսի բաների համար, որ մեր սահմանադրությունից տարածքային ինչ-որ մկրտումներ արևանների նկատմամբ դուրս գան։ Ես բերեմ Իռլանդիայի օրինակ։ Իռլանդիայի սահմանադրության մեջ հայտարարված է, որ Իռլանդիայի պետության, հանրապետության տարածքը ողջ Իռլանդիայի կղզին է։ Չնայած դրա մի հատվածը պատկանում է այսօր Բրիտանիային։ Եվ նշված է, որ խաղաղ ճանապարհով Իռլանդական ժողովուրդը իր վերամիավորման համար նորմ է, որի մասին բացադրեցի Հայաստանին վերաբերվող քաղաքական խնդիրներով։ Մարդիկ դա արել են, եւ դա խոչընդոտ չի ՆԱՏՕ-ի անդամ լինելու, չէ՞, Եվրոմիության անդամ լինելու, Հելսինկյան ավարտական ակտի անդամ լինելու։ Այսինքն Հայաստանի սահմանադրությունը, գործող սահմանադրությունը, նախորդ սահմանադրությունը փորձակնություն են անցել Վենետիկի հանձնաժողով, այդ փաստարկը խ են բերում, հերթական անգամ փորձեն արևմուտքի ջեպը գցեն, հա, ոնց որ չարչարվում էին Արցախում էթնիկ զտման հարցը գցել, սկզբից ինքնորոշման իրավունքի վերացման հարցը գցել արևմուտքի ջեպը, հետո էթնիկ զտման հարցը գցել արևմուտքի ջեպը, հիմա սահմանադրության փոփոխության հարցը ուզում են գցեն արևմուտքի ջեպը, մարդիկ, ովքեր որ գալիս են ներկայանում իբրև արևմտամետ, ուտքի մտքեր են արտահայտում, որոնք որ ուղղված են արևմուտքին դեմ իրականում, զրպարտում են արևմուտքը եւ հակասում են գոյություն ունեցող փաստերին, ովքեր են այդ մարդիկ, խեն իրենք այդպիսի մեր ժողովրդի դեմ ակնհայտ ճշնամական գործողություններ անում, դա գիբրիդային պատերազմի դրսևորումներ են, մարդիկ իրենց ճանաչում են որպես պատշաճ գործիչներ, իսկ իրենք ճշնամու օկտին են հանրային տիրույթում գործում, նաեւ ձեր եթերում։ Ինչ են դա անում, չեն սիրում հայերին, նեղացրել են իրենց հայաթում, ծեծել են երևի, հա, փոքր վաղ, չեմ կարող այդ հարցի պատասխանը տալ, բայց դա անում են, եւ դա շատ վատ է։ Ձեր հարցի պատասխանը իսկապես այսօր ես չունեմ, ինչ անել, որպեսզի փոխել իրադարձությունների այս շարքը, բայց ես աղազանգում եմ, որ կա առաջնային խնդիր, իշխանություններից պետք է պահանջել պատշաճ միջոցներ ձեռնարկել երկիրը պաշտպանելու համար։ Դա է այսօր այն կոնֆլիկտը, հանրային շահը եւ իշխանությունների շահը չեն համընկնում, իշխանությունները հույս ունեն Թուրքիայի, այսպես ասած, պատվերը կատարելով հասնել խաղաղության պայմանագրին, ավազի վրա հենված քաղաքական գործարք է հերթական, իսկ հանրությունը անվտանգության պահանջ ունի, եւ սա կոնֆլիկտ է, այս կոնֆլիկտը պիտի լուծում ստանա ամենակարճ ժամանակում, որովհետեւ դրանից կախված են մարդկանց կյանքերը։ Շնորհակալություն, շնորհակալություն պարոն Ղուկասյան, սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք հայ կառուցողական կուսակցության ղեկավար Անդրեաս Ղուկասյանի հետ, հիմա գովաստ կլինի եթերում, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, միջնոր հանդիպում։